Պարոն Խուդաթյան, իմ հարցը շատ ավելի լավ կըմբռնեն, կհասկանան այն պատգամավորները, որ ապրում են Ծառավաղբյուրում, Ավան թաղամասում, Նոր թաղամասում։ Մի երկու ամիս առաջ էր Նիկոլ Փաշինյանը Facebook-ում տեղադրեց կարճ հոլովակ, որ Միասնիկյան պողոտան հիմնանորոգվել է։ Ես էլ հարց պատասխանին ասի, որ այդպես չի, եւ արդյոք պատրաստ է ներողություն խնդրել։ 21 թվականի օգոստոսին Երևանի քաղաքապետարանը ազդարարում է. Միասնիկյան պողոտայի Վաճառյան փողոցում մեկնարկել է Երևան քաղաքային լուսավորության ծրագիրը, կփոխվեն, կամրացվեն լուսավորության հենասյուները, առկա լուսատուներն էլ կփոխարինվեն էներգախնայող LED տիպի լուսատուներով, բացի այդ բոլոր հաղորդուղիները կանցկացվեն ստորգետնյա պլաստիկ խողովակներով։ 25 թիվ հունիս է։ Այդ ստոլբեկը որ տնկել էր, մենակ LED լույսն է։ Այն բոլոր տրոլեյբուսի գծեր, հոսանք, ինտերնետ եւ այլն, եւ հին այդ ստոլբեկը մինչեւ հիմա մնացել է։ Այս կառավարությանը, քաղաքային իշխանությանը եւս քանի 4 տարի է պահանջվելու, որ Միասնիկյան պողոտան վարկային միջոցներով ստացած փողով բերվի բարվոք տեսքի։ Քանի եւս 4 տարի, մի 40 տարի հետո կարա, օրինակ, այս իշխանությունը զեկուցի, եթե լինի, որ Միասնիկյան պողոտան վերանորոգել եմ։ Եվ կարճ մի հարց, 17 թվականին հաստատվել էր սեյսմիկ անվտանգության բարելավման այդ վարկային ծրագրով դպրոցների վերանորոգում։ Առ այս պահը քանի դպրոց է վերանորոգվել եւ ծրագիրը ամբողջությամբ երբ կավարտվի։ Երկրորդ հարցից անդրադառնամ, ձեր նշած դպրոցները ընդգրկված են մեր ուրեմն 300 դպրոցների կառուցման ծրագրում, այդպիսի բազմաթիվ դպրոցներ այս պահին շահագործման են հանձնվել, քանի որ շինարարական աշխատանքների պատվիրատուն չի հանդիսանում տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը, ես կդժվարանամ այդ ցանկը ամբողջությամբ ասել, չնայած վստահ եմ, եթե դուք տարածքային զարգացման հիմնադրամին եւ քաղաքաշինության կոմիտեին հարցում անեք, իրենք կպատասխանեն, բայց վստահաբար այդ ծրագրով ուրեմն նորոգված, այսինքն կառուցված դպրոցների վերջում վերջերս այդպիսի ծրագրով, այսինքն այդ նույն ծրագրով դպրոց ենք հանձնել շահագործման Փարաքար համայնքում, Աբովյան քաղաքում, այսինքն այդ ծրագիրը ընթացքի մեջ է եւ մեծ մասամբ աշխատանքները ավարտված են։ Հիմա կոնկրետ, որովհետեւ պատվիրատու չենք, չեմ կարողանա ասել որտեղ են ընթացքի մեջ, բայց որ ընթացքի մեջ են եւ հիմնական հատվածում ավարտված են, եւ իմ թվարկած օրինակ առնվազն երկու դպրոցները այդ ծրագրով են իրականացվել, դա հենց այդպես է։ Միասնիկյան պողոտայի հետ կապված ի սկզբանե ձեր ասած հարցին տեղյակ չեմ, չգիտեմ ինչ նախագիծ է պատվիրել քաղաքապետարանը եւ այդ նախագծով ինչ աշխատանքներ էին նախատեսված, անպայման նախագիծը կուսումնասիրեմ, որպեսզի այդ հարցի պատասխան ունենամ։ Համեցեք, Արզական։ Միացրեք խոսակ։ Պարոն Խուդաթյան, գնել Սանոսյանում դուք տարբեր նախարարությունների նախարարներ եք։ Ես ձեզ կոնկրետ վարկային ծրագրով դպրոցաշինության ծրագրի մասին եմ հարցնում։ 46 դպրոց, որ պետքա շահագործման հանձնվեր 2020 թվականին։ Ձգին, ձգին, ձգին։ 22 թվականի հոկտեմբերի 26-ին այդ ժամանակվա ձեր պաշտոնը զբաղեցնող Գնել Սանոսյանին հարցրել եմ, կետ առ կետ, մարդն էլ կետ առ կետ պատասխանել է։ Ինչի 300 դպրոց, ինչ ակադեմիական քաղաք, 46 դպրոց Ասիական զարգացման բանկի վարկային ֆինանսավորման ստացել եք։ Գնել Սանոսյանն էլ ինձ ասում է, որ ծրագրվում է 26 թվականի մայիսի 30-ին պրծնել։ Այսինքն ես կարող եմ լուրջ կասկած, հիմնավոր կասկած ունենալ, որ մայիսի 30-ին 26 թվականի այդ 46 դպրոցի վերջը չենք տեսնելու, ոնց որ Միասնիկյան պողոտան է։ Դուք այսինքն ձեր նախարարության գործունեությանը ծանոթացեք։ Պարոն Մանուկյան, ես իմ ղեկավարած նախարարության գործունեությանը ծանոթ եմ եւ ընդամենը պայմանավորված այն հանգամանքով, որ դուք տարածքային կառավարման նախարարությանն եք ուղարկել ձեր հարցումը եւ մենք ենք շրջանառել, ենթադրում եմ այդպես է եղել, դա չի նշանակում, որ պատվիրատուն մենք ենք։ Ավելին, ծրագրի մեկնարկից ի վեր երբեք տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը դպրոցի պատվիրատու չի եղել, չի պլանավորում դպրոցների պատվիրատու լինել եւ այս պահին էլ ընթացքի մեջ գտնվող դպրոցներից ոչ մեկի մասով մենք շինաշխատանքների պատվիրատու չենք։ Այդ աշխատանքները իրականացվում են երկու հիմնական պատվիրատուների՝ Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի եւ քաղաքաշինության կոմիտեի պատվերով։ որոնցից ոչ մեկ չի հանդիսանում տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության համակարգման տիրույթում գործող կառույց։ Ես էլի պատրաստ եմ, եթե դուք այդ հարցը գրավոր ուղղեք տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությանը, ես պատրաստ եմ այդ հարցը շրջանառել, բայց շրջանառելուց հետո պատասխանը պետք է տրվի ձեզ քաղշինից եւ ՀՏԶՀ-ից։ Մենք երբեք, երբեք չկա այդպիսի մի դպրոց, որի պատվիրատուն այս 5 տարվա ընթացքում հանդիսացել է մեր նախարարությունը, եւ մեր նախարարության առաջիկա պլաններում էլ չկա այնպիսի կետ, որ մենք պետք է դառնանք դպրոցների համար պատվիրատու։